Այժմ կվերադառնանք Գրիգորի շիր կոչվող հնարիչին, որ այստեղ թաշնամուրի վրա հնարած է բանալիներու բիգացություն, նվակողներուն առողջական վիճակը ապահովելու համար։ Այդպես էր, Աշուշ դոկտորը մեր հետ է և այսօր միացավ մեզի նաև մեր թաշնագարուհին, որ ասկի առաջ դեսել է իրեն։ Գրեգորի, մի հարցում ունեի, ինչու համար դու այս բանը մտածեցի, որ անես, ստեղծեցիր այս, հնարեցիր այս կարպանը, պաշտամուրի, այսինքն ինչ քեզ բաները խանտավարեց, որ անես այդ բանը։ Ավելի շուտ կասեմ, որ թամբալ մարդը լավ է, շատ է մտածում, կամ լավ է մտածում, հիմա իմ մոտ այդ առաջարկությունը եկավ, մտածեցի, թե ինչպես անեմ, որ ավելի հեշտ կամ թյուրուն ձևով նվագվես գործիքը, և որ դասավանդում էի, տեսնում էի աշակերտների մեջ ինչ-որ արգելակում կար, և որ օգտագործում էին 4-5-րդ մատները, և ոնց որ անցյալ անգամները ասեցի Հրանուշին դասավանդելու ժամանակ, զգացի, որ իրեն մարմինի դիրքը փոխված էր և մատների լարվածություն կար, դրանից միտք առաջացավ, որ հնարավոր է, որ ինչ-որ դաշնամուրի վրա փոփոխություն կատարվի, և բացահայտեցի, որ կուզեմ ցույց տալ նորից բոլորին, դոձեզ ռեձեզի տարածությունը պետք է հավասար լինի ֆաձեզ սոլձեզի տարածության կամ սոլձեզ լյաձեզի տարածությանը, կամ սի շարպ դի շարպ, էֆ շարպ ջի շարպ, ջի շարպ էյ շարպ has to be even, պետք է բոլորը հավասար լինի, որպեսզի կարողանա մատները ճիշտ տարածության վրա աշխատի, որովհետև տարբեր դիրքերում տարբեր ձև է գալիս մարդու ձերքի համար, մատների համար, և տարածությունները սկսում են մարդկանց ձգվածություն առաջացնել, տարածությունը, երբ որ ձգվածություն է առաջացնում, դակտերը ասեց, ձգվածության պատճառով կարող է գնալ դեպի մինչև մեջքը, չէ, այդպես չէ, ընդհանրապես վերևից է գալի, վերևից է գալիս, այդ նշանը պատճառը ելնում, որ այս ուսումնու վիզը, որ ոգում առաջանա, և նրվը սեղմվի, և այդ պատճառով դու զգում ես մատերիդ մեջ, որպես ձեր patient-ը, որպես ձեր հիվանդը Հրանուշի համար դուք ինչ կարծիք ունեք, նա կարող է բուժվել? Հրանուշը տարբեր, մեկ չէ ավել տարբեր կեսա, որտեղ սկոլիոսիզ ունի, իր ողնաշար թեքված է, որտեղ փոք-փոք ժամանակվանից կարող ուղիղ չի նստե, կամ մեջապով է ջենետիկ այլ է, պատրաստ այլ է իր մարմինը, և երկար ժամանակ probably practice արել։ Ծնված ժամանակ ունեցել ես։ Չէ, չէ, ջենետիկ, չեմ ասում, որ տարիքում, որ ես փոքրուց եմ, ուղղակի փոքրուն էի, կարող է անհարմար ճիշտ չեմ նստել, որոշակ կարող է, բայց հիմնականում մատերի խնդիրը, որտեղ ես հիշում եմ դպրոցում, երբ որ ես լսողությամբ որևիցե երաժշտություն էի նվագում, իդեպ դասական գործերից, ոչ թե ուղղակի սովորական երգ միայն, այսինքն իմ երաժշտական տվյալները բավարար էին սովորելու համար, բայց ես հիշում եմ մի պաստանովկայից, երբ որ ես ինքս նվագում էի, ամեն ինչ շատ լավ էր, ինքնուս երաժշտական տվյալները, այդ հատվածները, ինչ որ երաժշտական մաքուր նվագում էի, բայց երբ որ գնում էի փոքր հասակում դասատուների մոտ, միշտ ձեռքերից վրա շատ մեծ նկատողություններ էին անում, մի քիչ իրանց համար արտասովոր էր, չէինք հարմարվում իրար հետ այդ մատերի պաստանովկան, և դա ինձ ստիպում էր ամբողջ մարմնով կենտրոնանալ լարվածություններ, պրոբլեմ, նույնիսկ մատս, որ թույլ էի, մի քիչ նուրբ երեխայ էի, որ փախնում էր մատերը, այսինքն ճիշտ չէի կարողանում հարմարեցնել իրանց ձևով, որտեղ իրականից սխալ էին սովորեցնում, ես այդ հիմա գիտակցում եմ, որտեղ հետագայում ես ինքնուս մի քիչ իմ վրա աշխատելով, չէ, որ գիտակցորեն, երբ որ սովորում ես, դա տարիքը մի քիչ ուրիշ է, իսկ երեխայի տարիքում, որ արդեն կոտրվում ես, սխալմականդ սխալ է սկսում վարժեցնել ու կոպում ես, երևի այդ տարիների ընթացքում, դե պարզ է, մի քիչ էլ տարիքի հետ ինչ-որ ժամանակ նագուսկա ես տալի պարապելուց, քանի որ կոնսերվատորիա ես ավարտում, 3-4 ժամ պարապում ես և այլը, ամենաքիչը, պարզ է, որ կտար ինչ-որ որոնաշարային պրոբլեմ, որտեղ մկանների կծկվածությունից է տալիս, երևի ձգելով այն աշյան եմ ասել, որ արդեն որոնաշարն է թեքվել։ Գուցե մեկ ուրիշ դաշնակարիում մոտ այդ թեքվածությունը չկա կամ արտաքինից չի երևում, բայց եթե անգամ մտնեք YouTube և ցանկացած անգամ վիրտուոզ դաշնակարներին նայեք, դուք իրեն նստվածքի այդ պաստանովկայի երաժիշտի այդ պրոբլեմը ամբողջ մարմնի ձգվածությունը, լարվածությունը, թեքվածությունը դեպի ձախ պարզ երևում է ու մեծ մասամբ ուզում են։ Նորից ես կգնացի, տղամարդկանց մոտ մի քիչ ուսերն ավելի պինդ են, թիկնեղ, քան կանաց մոտ, դրա համար հիմնականում դա կանանց կին դաշնակարների մոտ ավելի լավ է երևում։ Օրինակ դուք, որ այս դաշնամուրի վրա նվագում եք, նույն ցավերը զգում եք, ինչ առաջվանն էր։ Չէ, չկա լարվածություն ցավ։ Սո բոլորին խորհուրդ եք տալիս, որ իհարկե անջուր,
տարբերությունը զում է։ Հասկանում, միայն այդտեղ ֆիզիկականից բացի հենց երաժիշտներին եմ խոսքս ուղում, որտեղ հենց որ նվագեք ու տես այդ տարբերությունը անհնարին է, որ չզգաք ու բացի դրանից, բացի ֆիզիկական վնասից, որտեղ քանի որ դու ֆիզիկական վնասվածք ես կրում ու լարվում ես, այդ լարվածության տակ չես նվագում, չես կատարում, չես սովորում, չես անում այն, ինչ պետք է, ինչ որ պատկերացնում ես, դա լիակատար չի լինում։ Իսկ այս գործիքի դեպքում հնարավոր է, որ նվագը ամեն դեպքում իր մակարդակը բարձրացնի։ Դոկտոր, մի հարց ունեի, չեմ կարդար, օրինակ հարցում է, չէ որ միտքը հրաման կուտակեսի, չէ որ ինչ մի դանես։ Այո։ Հիմա արդյոք բարակային, չէ որ հրավորտյան տարբերություններ կան։ Միտքը ասում է, որ ասի ասենց է, միտքը պետք է ասե, որ ասի նեղ է, միտքը պիտ ասե, որ ադիլ այն է։ Այդ անպայման կա, որտև հենց ինքը, որ աշկերը կող նվակումը նկատելի է, որ այս տարածությունը այս երեք հատ գոճակների վրա և գալիս է այս մեր երկուսի մեջ տարբեր է լինում, և այդիկ միտքը ուզանաս չուզանաս մեջ չափով խառնում է, պետք է այդքան արագ ելնի, որ իմանա, միչե որ տեստ ասովելի։ Իմ աշկերս փակ նվագելու նպատակը հենց նա էր, որ խոսքս ուղղի բոլոր երաժիշտներին, դաշնակահարներին, և ասեի, ինչու եմ աշկերս փակ նվագում, որովհետև եթե դու աշկերս փակ նվագում ես, դու ամբողջովին հասկանում ես այս գործիքի ճշմարտությունը, որտեղ այս գործիքը ինձ ստիպեց, որ ես աշկերս փակ նվագեմ, որտեղ ես փորձել էի, ասենք մի անգամ մյուս դաշնամուրերի վրա փոքր տարիքում, ինչ որ փորձել էի, որ աշկերս փակ նվագեմ, դա անհնարին է։ Եթե 100 ժամ էլ պարապեք, ամենավիրտուոզ դաշնակարն լինեք, դուք չեք կարող։ Մարդը մարդից տարբեր է լինում։ Այդ մարդը, որ եթե դաշնամուր է նվագում որպեսի ֆան, շատ ավելի քիչ պրոբլեմ կունենա, մինչև այն մարդը, որ իր համար պրոֆեշնալ է, և դժբախտաբար այդ մարդիկ, որ պերֆեքշնիստ են, ուզում են ամեն ինչը ճիշտ անեն, այդ մարդիկ ամենաշատ վնաս իրանց են հասցնում։ Օրինակ Հրանուշը պարզ էր, որ ուզում է ամենալավ լավ ձևը, եթե նվագի, և հենց այդ իր համար արդի ավելնոր տենշնա բերում։ Դուք ասում եք, որ դպրոց գնացող դաշնակահարը կարիք չունի դաշնամուրը փոխի։ Չէ, չէ, ես այդ խոսք չեմ ասում, ես ուզում ասեմ, որ չէ, ընդհանրապես այսիկ շատ ավելի հեշտ ասնում է ամենի համար։ Հեշտ ասնում է, ամեն ինչը ֆակտոր է լինում, իմանաս ինչ ասում, եւ այսինքն ինքը բավականին տարբերություն է տոնում մարդուն։ Նայեք, հետո տարբերություն կա, երբ որ կիբորդն ես նվագում ու դաշնամուրը, հիմա շատ հեշտացրել են, ուրախ ենք, որ տեխնիկան մեզանից առաջ է գնում, բայց մի նոր բան կա, որ այսօր դասական երաժշտությունը լրիվ անկում է ապրում, բոլոր երաժիշտները գիտեն, այդտեղ իր խափելու կարիք չկա, ավելի պարզ արտահայտվում, կիբորդի վրա մենք բոլորս էլ գիտենք, որ համեմատած հեշտ է նվագել, դա այդ պրոֆեսիոնալ գործիքը չի։ Իսկ երբ որ նվագում ես ռայալի վրա, այնտեղ լրիվ ուրիշ պահանջներ ա քեզնից ներդնում, բացի դրանից խոսքս, եթե դասական արվեստի, դասական ներկայացուցիչներին ու երաժիշտներին, պրոֆեսորներին, չգիտեմ, այնտեղ դաշնակահարների մասին, ուրեմն իրանք այդ շատ լավ պետք է պարզ հասկանան, որ այդ դաշնամուրի վրա նվագել ինքը արդեն պրոֆեսիոնալ մոտեցում է, մենք խոսում ենք դասական արվեստի գիտության մասին, ոչ թե ռաբիս երաժշտության կամ ինչ-որ մեկը ինչ-որ մի բան սպիս նվագում ա։ Այդ տարբերությունը պարզ ա, շատ մեծ ա, և դասական մարդը, երբ որ լուրջ աշխատանք է կատարում, դրա համար ինքը ֆիզիկական ծանրություն կրում, որովհետև այդ նոտաները, որ գրված է դասական երաժշտության մեջ, հենց այնպես անկապ նոտաներ չեն, ինքը իր գիտությունն է ներկայացնում այդ կոմպոզիտորը, և այդտեղ շատ լուրջ հարցեր կան։ Իսկ այդ փայլում ներկայացուցիչը Մոցարտն է եղել, դրա համար ես Մոցարտին եմ հիմա նվագում, որովհետև եթե ուսումնասիրեք, դուք էլ կհամոզվեք։ Դաշնամուրը թե կիբորդը նշանակություն չունի, ամեն մի նյութ, ամեն մի մատ, ամեն մի նոտա իր առանձին յուրահատուկ մատը գոյություն ունի, որ անպայման պետք է այդ մատով խփես այդ նոտան, թե կիբորդ ես նվագում, իոնիկա ես նվագում, թե օրգան ես նվագում, թե ուրիշ որևէ ակորդյոն ես նվագում, նշանակություն չունի, եթե դու նվագում ես դո ռե մի ֆա, առաջի մատով ես անցնելու, դա նշանակում է ամեն մի նյութ իրան հատուկ մատը գոյություն ունի, իհարկե ես այդ հարցում հետագայում ուզում եմ բացահայտում անեմ, իհարկե Հրանուշը դրա մասին գաղափար ունի, դրա համար է, որ ինքը աշկերը փակի է անցել, հեշտացնում է իրեն նվագը, իսկ ինչ տարբերություն ես գտնում, որ դաշնամուր կիբորդ։ Ես ինչու եմ ասում դաշնամուրի ու կիբորդի տարբերությունը, որովհետև նորից եմ բացատրում, ցանկացած կիբորդ հիմա որ նոր ձևով ես նվագել եմ նրա վրա էլ, միևնույն է, ռայալի հետ համեմատած շատ մեծ տարբերություն կա, և տարբերություն կա դասական երաժշտության, դասական գործերի մեջ, ինչ որ նվագում ես ու մեկ այլ գործ։ Երբ որ դու նվագում ես կլասիկ, ընդհանրապես մեր մեծ կոմպոզիտորների գործերը, դրանք ավելի բարդ գործեր են, և ֆիզիկապես քեզ ծանր ավելի մեծ լարվածություն, ավելի ճշգրտություն, ու այնտեղ շատ ուրիշ բաներ կա, որ շատ է պահանջում, քան այն ինչ որ դուք սիրողական լսողությամբ ձեր ստեղծած երաժշտությունը կիբորդի վրա եք նվագում։ Ես էլ ունեմ ստեղծագործություններ գրված,
ունեմ, կարող եմ, բայց ինձ չեմ, հիմա չեմ, ես այդ բանը չեմ ասում, չեմ անում։ Ուզում ասեմ, այդ դրա տարբերությունը շատ մեծ է դասական արվեստի եւ այն ինչ որ վարքի սինթեզատորի վրա կամ իոնիկայի վրա ձեր հիանալի սիրուն բան չունեմ ասելու, բայց այդ ստեղծագործությունները նվագում եք։ Այդտեղ եւ տեխնիկական տարբերություն կա, եւ ֆիզիկական կառուցվածքի, եւ մտքի կառուցվածքի, եւ հիշողության, ու շատ մեծ տարբերություն կա, իսկ դրա համար առանձնացրեցի։ Իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ ստեղնաշարի դասավորությունը, որ մենք ասում ենք հեշտացնում է, հեշտացնում է երկուսի դեպքում բոլոր կիբորդներին, այսինքն նոր բացատրեցինք սինթեզա, իոնիկայա, մեծա, փոքրա, ինչ մարկայա, ինչ գնիա, թե կապ չունի, ակարդիոնա, արգաննա, թե երկեհոնա, չգիտեմ, դեղ թե քուսի ինչ որ կլասիկ։ Արագության հետ կապ ունի, ասենք թե։ Իհարկե, անշուշտ, հիմա բացատրեմ։ Չի, հիմա ավելի հեշտ է, ավելի արագ նվագելը թե ավելի դատա։ Իհարկե, արագ նվագելը հեշտ է, որովհետև չաս բարակային սարկված բարակային ավելի։ Հենց դա եմ ասում, այս նոր ձևով սարկված գործիքի վրա ավելի արագ է հնարավոր նվագել։ Կարող ես ավելի արագ նվագել։ Տեխնիկական տեսակետից, այո, ինչ գործեր, որ մենք նվագում ենք այդ տեմպի մեջ եւ պատկերացնում ենք, լսում ենք, որ դա այդպես պետք է լինի, գործիքը ինքը արդեն քեզ բերում է դեպի ճիշտ ուղղությունը, դեպի ճշգրիտ գիտությունը, ու ցույց է տալիս, որ այդ ստեղծագործությունը այդքան դանդաղ պետք է չունի, ինչ որ տեղել արագությունը ավելի մեծ է պահանջում։ Իսկ դա հենց մարդու զարգացածության տեղիքին է տալիս, որ այսինքն դու դանդաղ չես նվագում, արդեն կարող ես ավելի կոմպյուտերային արագություն ստեղծել դաշնամի վրա ֆիզիկապես ներկա վիճակում։ Լավ, շնորհակալ եմ, դեսնենք հատկալարումը։ Հաղորդում ամփոփելու համար պիտի խնդրեի, որ մեկը կարենար ամփոփել ինչ որ պիտի ասել։ Նորից շնորհակալություն հարգելի Սարգիս այսօրվա հնարավորության համար։ Սիրելիներս, ուրեմն տեսակ տարբեր ձևերով, տարբեր առիթներով, տարբեր հարցերով առողջական մատների, սովորական նվագելու տեխնիկայի, երաժշտական որակի բոլոր հարցերով, այդ որ հարցը ստակատո է կրիշենդո ձիմն արագություն նվագելու։ Այդ բոլորը միանգամից հարցը լուծվում է այստեղնա շարերի տարածությունը փոխելով, բոլոր հարցերը մեջտեղից դուրս են գալիս, բացարձակ իմաստով։ Եվ մատ ինք իր տեղն է ընկնում, այլևս չի լարվում, եւ երաշտան որակն է բարձրանում, սովորելն է հեշտանում, երեխա ուսուցիչ հարաբերություններն են կարգավորվում, անհամբերություն, նրվայնություն չի առաջանում, դա բացառվում է։ Եվ ի վերջո փոխանակ պետք է հետո սպասեք ավելի թանկ փողեր տակ, որ դաշնամուրը նոր փոխված կան, ավելի շատ ավելի ժան գնով $400-500 եղածը փոխում են։ Դա նույնը ոնց որ թունել փորողին, որ առաջարկում է թեոդուլիտ նիվիլիր, որ թունել ուղիղ փորի ուրիշտեղ դուրս չգա, ասում ես գործիք եմ տալիս քեզ ուղիղ փորը, ասում են չէ, փող չծախսեմ, այդ փողը չի տալի, բայց գնում փորում իր խելքով ուրիշտեղ է դուրս գալիս, ափսոսում այդ փողը ժամանակին չտվեց, որ ինքը իր տեղին դուրս գար թունելը փորելուց։ Հիմա խնդիրը սա է, ավելովը վճարել, ստեղնաշարերը փոխել, որ հիվանդությունը չառաջանա,
եւ առողջ ու լավ լինում բոլորի համար լավ օգտակար լինի, այսքան ու կարելի ամփոփել։